As a mommy finger. Mommy finger, mommy finger, man, I am. Here I am, here I am. How do you do? Round a finger, round a finger, man, I am. Here I am, here I am. How do you do? Sister arm, sister finger, sister finger, man, I am. Here I am, here I am. How do you do? Ofmanat. Baby. Dede Yerki. Baby arm, baby arm, where are you? Here I am, here I am. How do you do? Apres, te ima guinera asa hala. Red, purple, green, yellow. Any purple erba? Che blue. Blue yer? Che, purple. Wow, purple chi. Purple ra. Red, purple, and green, and purple. Yellow. Yellow. Hayır en asa, et inç hüsasın. Garmin, kapuit, garaj, and deri. Բա ոնց ասում ես կապույտ, բայց ասում ես purple, կապույտը purple, նա? Չէ. Բա? Կապույտ, հետո լավը, but, one, two, three, four. Ահա, ռուսերեն հելը գույները ասա, կարաս? Կլասնի, սինի, սիլոնի, էն շորտի. Ահա. Et zilonu. Ura zilonu. Hesa. Plastik. Sili. Zilonu. Et sili. Apres. Et zolti. Zali adu, zali adu, where are you? Atati finger. Çöz olmasın. Finger çöz olmasın. Zali adu, zali adu, where are you? Here I am. Մատը համտի դամտին բարի երկը նկարը։ Համտի դամտի սավունավու, համտի դամտի հելու գտվու, ոլոքը չոշիս է տոլու գտվե, կոտապ ու թմծս ու գտով ակե։ Բայ հապր ես դու։ Ել ինչ կարաս երկես անգլերին։ Ավելի հետը վրանան երկում է դի։ Այդ որնա վրանան երկում է։ Այդի որ հետարում։ Հետը որնա։ Ուետի ամեն ավոտը երկում է նայում է։ Աննան ամեն առավոտը դի երկում է։ Հա։ Հալա երկի տեսնեմ էդ որնա։ Հետը։ Հա։ Դադա։ Head shoulders, հա։ Չէ, էդի չէ։ Ու կնում է ներդի չէ։ Որ կապիտերովա, էդի է։ Որ կապիտերովա։ Այդ ո՞րն է, որ կամպուտերով է։ Պապ, թող սպասի, քաու ես ասում։ Ինչն ես ասում։ Նամբրսը։ Նամբրսը։ Հա։ Նամբրսն ի՞նչ է։ Բար, մեկ, երկու, երեք, չորս։ Ահա, բա անգլերեն։ 1 2 3 4 Հարուսերը Աջան վա գրի չիտիտի Ապրես Բա դու քանի մատիկ ունես 4 Բա այն մեկը Մո մեկը Մի հատ էլ ունես որ մատիկին բան չկա հակած Մա 4 մատիկ ունես ձերքին Ուր ես գնում Է չկա Էլ չկա որ հագցնես մատիկիդ։ Դե 4-ը տա, հա։ Ա 4-ը տա, բայց դու 5 հատ մատիկ ունես, չէ՞։ Ճիկուտիկին չի հերիքել։ Դե ի՞նչ արի։ Արա թռի տեղից արի մոտս։ Հələ ինձ նայ։ Դա
Ինձ նա ի վայ։ Լավ, դե ինչ միաթե head and shoulders-ը երկի։ Head shoulders knees and toes, knees and toes. Head shoulders knees and toes, knees and toes. And arms and ears and mouth and nose. Head shoulders knees and toes, knees and toes. Ապրես։ Դե պակա պակա արա անջատ։ Պակա պակա։